Բարետի որոշման համաձայն հունիսի 2-ից 1 օրով պետք է դադարեցվեր Արմավիրի մարզի Գայ գյուղի վարչական տարածքում գործող Մեյմանդարի շուկայի գործունեությունը տարածքը հաղթահանելու համար։ Բարետի որոշումը ի կատարածելու նպատակով շուկային այցելել ոստիկանության Արմավիրի մարզային վարչության ենթակա ստորաբաժանումների ծառայողներն ու ՍՆԴ-ի անվտանգության տեսչության աշխատակիցները։ Շուկայում գյուղմթերքի առուվաճարքով զբաղվող անձին հրաժարվել են կատարել բարետի որոշումը եւ շուկայի մուտքերից մեկի մոտ կայանված մեքենան գլխի վայր շրջել են։ Դեպքի արդիվ ոստիկանության վաղարշապատի բաժնում խուլիգանության հատկանիշներով քրեական գործ է հարուցվել, որը փոխանցվել է վաղարշապատի քնչական բաժին։ Նախաքննության շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ոստիկանության ծառայողները հայտնաբերել եւ բերման են ենթարկել միջադեպին մասնակցած անձանց, կան ձերբակալվածներ։ Այս պահին շուկայի գործունեությունը 24 ժամով դադարեցված է եւ կատարվում են սանմաքրման աշխատանքներ։ Ձեռնարկվում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումներ ու քնչական գործողություններ միջադեպի բոլոր հանգամանքները պարզելու, ինչպես եւ հնարավոր այլ մասնակիցներ հայտնաբերելու եւ պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։